չի լինելու այնպիսի վիճակ, որ մեր պատճառով իշխանափոխություն չլինի։ Այսինքն մենք չի լինելու, որ մենք դարձանք, չի լինելու, այսինքն։ Տեսեք, եկեք իմ տերմիններով ասեմ էլի, եւ չի լինելու այնպիսի վիճակ, որ մեր պատճառով իշխանափոխություն չլինի։ Սա հստակ է եւ աներկբա։ Նորից եմ ասում, մենք ոչ թե ղեկավարվում ենք ով շատ ձայն տարավ նա, մենք ասում ենք, այս մեր կարմիր գծերը ունենք, դրանց շրջանակներում որոշումներ կայացնում ենք ելնելով Հայաստանի ազգային անվտանգության պետական շահերից։ Իսկ եթե այնուամենայնիվ բոլոր, օրինակ, երեք ուժերը մեկ որոշում են կայացնում, որը չի համապատասխանում ձեր ասած կարմիր գծերին, այդ դեպքում եւ միայն այդ ձեր որոշումից է կախված իշխանափոխության սցենարը։ Ըստ արդյունքների պետք է խոսենք։ Հիմա իմաստ չունի որևէ այլ հարց քննարկել, ես ընդհանրապես այլ օրակարգ հիմա չեմ քննարկում։ Այսքանը ասացի, մնացածը ընտրությունների, ասացի նաև չի լինելու այնպես, որ մեր պատճառով չլինի իշխանափոխություն, մենք երբեք այդ, այսպես, այդ արգելքը չենք հանդիսանալու, բայց այս սահմաններում մենք քննարկումները տանելու ենք։